Double 7. Kes Hasaneli, du Hasaneli. Ովո ջան, լավ անցավ, չէ՞ հաղորդումը։ Շատ կարճ, շատ։ Բայց գիտես, ոնց որ մի բան պակաս լինի, սիրտս ինչ-որ բան է ուզում։ Կարող է սոված ես կա։ Չէ, ուրիշ բան է ուզում սիրտս։ Իսկ կարող է ծարավես։ Չէ, ովո ջան, սիրտս գիտես ինչ է ուզում։ Երկ է ուզում սիրտս։ Երկ։ Կա, կարճ ջան, ես երկ եմ պատրաստել մեր շոու բիզնեսի հայտնի երգչուհիներից մեկի հետ։ Է, ովո ջան, հայտնին քիչ է, պետք է լինի նաև սիրված։ Կարես պարագայում համ սիրված է, համ հայտնի։ Իա, լա ականջիս ասա թե նամովա։ Ֆանտաստիկ, գերազանց ընտրություն։ Պապանել այս ես մա։ Սկզբի հերթական հաղորդումը ու մենք կրկին պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն Սենոմի Ռիթեյլ Արմենիա ընկերությանը։ Շնորհակալություն Բյուտի Ֆաբրիկ գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։ Կհանդիպենք։